Դարձիր փոփոխությունը ուսանողական մրցույթի շրջանակում Ամերիա բանկն ու վիզա վճարային համակարգը մեկտեղել են նորարարական գաղափարներն ու երիտասարդականներ ուժը։ Դեկտեմբերին մեկնարկած ծրագրում իրենց գաղափարներն են ներկայացրել տարբեր մարզերի ժամանած ուսանողներ։ Եզրափակչում ժյուրիին է ներկայացվել 11 նախագիծ։ Զրուցել ենք եզրափակչում իրենց նախագծերը ներկայացրած մի քանի թիմերի հետ։ Ներկայացնում էի Սերմով բաժակներ ստարտափը։ Հուսամ շատ ակնկալիքներ շատ մեծ են ու հուսամ դրանք կարթանան։ Ծրագիրը իրենից ներկայացնում է էկոթղթից պատրաստված բաժակներ, որոնց ներքևի մասը երկշերտյա է լինելու եւ որոնց մեջ լինելու են սերմեր, այսինքն մարդիկ խմելով բաժակներից հետո կարողանալու են բաժակները տնկել եւ սերմերը շատ հեշտությամբ աճելու են, այսինքն բնության համասին հոգ ենք տանելու եւ փորձելու ենք ավելի կանաչապատել Հայաստանը եւ աշխարհը։ Նախագիծը դպրոցական դասագրքերի լրացված իրականության տեխնոլոգիայով հագեցնելու նախագիծ է, թե իկար ստարտափն ենք ներկայացնում, որը նախատեսում ենք կոնկրետ այս ծրագրի շրջանակներում կենսաբանության 8-րդ դասարանի դասագիրքը հագեցնել թվային լաբորատորիա, այսպես ասած, տեխնոլոգիա, լրացված իրականության տեխնոլոգիա, եւ ստեղծել թվային լաբորատորիա, որը հասանելի կլինի անվճար Հայաստանի Հանրապետության ցանկացած դպրոցի 8-րդ դասարանի աշակերտների համար, որ իրենք կարողանան իրենց կրթությանը զուգահեռ նաեւ օգտվեն մեր հավելվածից համապարփակ ամբողջական դարձնելով իրենց կրթությունը։ Փորձում ենք զարգացնել երեխաների մոտ ինֆորմացիայի ստացման զգայական ասպեկտը, տալով նրանց վիզուալ տեսնելու հնարավորություն, հա, օրինակ սրտի կառուցվածքը, մարդու կմախքի կամ ականջի կառուցվածքը մանրակրկիտորեն, նաև անիմացիաների միջոցով եւ միաժամանակ լսելու հնարավորություն, որպեսզի դասի կոնսպեկտ տարբերակը կարողանան լսել։ Մեր ծրագրի հիմնական նպատակը կայանում է նրանում, որ մենք պատրաստվում ենք այցելել Հայաստանի Հանրապետության սահմանամերձ գյուղեր եւ առաջին եւ բուժօգնություն ցուցաբերել այնտեղ սահմանամերձ բնակչությանը։ Ծրագիրը մեջ ներառում է որոշակի սարքավորումների տեղափոխում այնտեղ եւ առաջնային հետազոտությունների իրականացում, ինչպես նաեւ առաջին առարկայության դեղորայքի տեղափոխում։ Ներկայացնում եմ SFI ընկերությունը, որը առաջարկում է ինվեստիգ Gator robot product-ը։ Մեր ես սովորում ԵՊՀ-ում, մաթեմատիկայի ֆակուլտետում, թիմը բաղկացած է 4 հոգուց, մյուս անդամները պոլիտեխնիկից են, եւ մենք առաջարկում ենք մի ռոբոտ, որը հետազոտում է խողովակները ներսից եւ ասում է վնասված եւ խցանած վայրերը, եւ այդ պրոյեկտը ունենալու է եւ սոցիալական դեր, եւ գիտական դեր, եւ տնտեսական դեր, այսինքն քիչ ծախսեր ունենալով ընկերությունները կարող են գտնել խողովակների խնդիրները, չեն առաջանա խցանումներ ճանապարհներին, մարդիկ ջրից չեն կտրվի եւ գիտական առումով նոր տեխնոլոգիաներ կստեղծվեն Հայաստանում։ Պրոտոտիպը ունենք, արդեն վերջնական արդյունաբերական ռոբոտի ստեղծման փուլում ենք եւ դրանից հետո Viola ջրի հետ համագործակցում ենք եւ փորձելու ենք նրանց խողովակներում տեստավորենք մեր ռոբոտը։ Ուսանողները կարծում եմ հենց պետք է հասկանան, որ այն փոփոխությունները, որոնք ուզում են տեսնել, իրենք պետք է լինեն ու իրենք պետք է աշխատեն այդ փոփոխությունների համար։ Ես ինձ այլտեղ չեմ տեսնում, քան Հայաստանում, եւ ես ինձ դիրքավորում եմ Հայաստանում մեծ խնդիրների լուծողներից մեկը, մասնավորապես այս շրջանում կրթության ոլորտում եւ երիտասարդության շրջանում։ Այսպիսով մրցույթի արդյունքները պատրաստ են։ Ժյուրին նախ խրախուսական մրցանակներ է հանձնում, իսկ գլխավոր մրցանակը 3 միլիոն դրամ է, պայմանով, որ նախագիծը 1-2 տարվա ընթացքում պետք է իրականացվի Հայաստանում։ Փոփոխությունը արդեն իրենց գլխում է, որը կանգնեցնել, դադարեցնել այլևս հնարավոր չէ, եւ ես վստահ եմ անկախ նրանից, թե ովքեր այսօր ճանաչեցին հաղթող, այս 10 թիմերը ինչ որ դեռ գտնելու են փոփոխելու մեր կյանքը ավելի լավը դարձնելու իրենց ճանապարհը։ Մեզ համար շատ կարևոր է, որպեսզի երիտասարդությունը առավել եւս երիտասարդությունը ու մասնավորապես տարբեր շրջանների երիտասարդները տեսնեն իրենց համայնքի խնդիրները, բարձրացնեն այդ խնդիրները ու անտարբեր չլինեն։ Այսօր եւս նախագծեր կային, ում որ մենք առաջարկեցինք, այսինքն բոլորին առաջարկեցինք, եթե իրենք տեսնում են ինչ-որ խնդիր ու հասկանում են, որ այդ խնդիրը մեծ նշանակություն ունի համայնքի համար եւ խնդրի լուծումը շատ կարեւոր է, իրենք կարող են գալ ՌեԱրմենիա, ծրագիր ներկայացնել, ծրագրի միջոցով գտնել մարդկանց, ովքեր կմիավորվեն եւ իրենց հետ միասին կօգնեն լուծել համայնքի խնդիրները։ Ուզում նշեմ, որ մենք վերջին տարիների ընթացքում 100-ից ավել նախագծեր ենք իրականացրել երիտասարդների եւ ուսանողների համար,
նպատակ ունենալով ոգևորել նրանց, տալ նրանց հնարավորություն զարգացնելու իրենց ունակությունները, ռեալիզացնելու իրենց պոտենցիալը, եւ մեզ համար նաեւ շատ կարեւոր է, որպեսզի երիտասարդները հնարավորություն ունենան իրականացնելու իրենց ամենաանհավանական թվացող գաղափարները, փոփոխություն բերող մտքերը, եւ հենց երևի թե սա էր պատճառը կամ պատճառներից մեկը, որ մենք որոշեցինք հավատարիմ մնալով մեր առաքելությանը, որն է բարելավել կյանքի որակը, իրականացնենք այս հետաքրքիր նախագիծը։ Ակնհայտ է, որ գալիս է սերուն, որը չունի սովետական ժառանգություն եւ որ ազատ է այն կապարանքից, այն կապարներից, որը ունեցել են միջև այդ սերունդը։ Եվ այս սերունդը իրականում ունի խնդիր կրթության որակի, կրթության մակարդակի, բայց միաժամանակ շատ ավելի բաց է եւ պատրաստ է դեպի առաջ նայելու եւ դեպի առաջ ընկալելու։ Եվ հատկապես այսպիսի ներդրումները, որոնք ուղղված են երիտասարդությանը ակտիվացնելու, երիտասարդությանը կրեատիվ միտքը զարգացնելու եւ դեպի փոփոխություններ ուղղելու, կարծում եմ շատ կարեւոր են մեր ապագայի համար, մեր ազգի ապագայի համար։ Եվ այսպես դարձիր փոփոխությունը մրցույթում հաղթող է ճանաչվում Թեյքարը, որը մի գաղափարի շուրջ է համախմբել Հայաստանի մի քանի մարզի ուսանողների։ Վարդան Մելքոնյան, Վիգեն Խաչատրյան, Անդրանիկ Հարությունյան, Համես Աղաջանյան եւ Լիանա Խաչատրյան, շնորհավորում եմ։ Քիչ առաջ հաղթելու ցանկության մասին պատմող Վիգենը հիմա արդեն հաղթողի դիրքից լրագրողներին է ներկայացնում իրենց թիմի առաջիկա անելիքներն ու նպատակները։ Նախատեսում ենք 9 ամսում իրականացնել այս նախագիծը, հաջորդիվ արդեն նախատեսում ենք ամբողջ կենսաբանություն առարկան դպրոցներում ամբողջացնել եւ դրանից հետո արդեն նախատեսում ենք մյուս բնագիտական առարկաներին անցնել, այսինքն որ հնարավորություն լինի սմարթֆոնի միջոցով ուսումնասիրել նաև ֆիզիկայի փորձերը կամ քիմիայի փորձերը, եւ դրանից հետո արդեն նախատեսում ենք մեր կանխատեսումների համաձայն 24 թվականին դուրս գալ միջազգային շուկա։ Երազանքները սահմաններ չեն ճանաչում։ Եթե ուզում ես փոխել քո եւ մյուսների կյանքը, լուծել խնդիրներ, հոգտանել հայրենիքի ու ժողովրդի մասին, ապա մի մտածիր, թե ուրիշը մի օր փոխելու է իրականությունը։ Դարձիր փոփոխությունը։